Ողջույն, որոշել եմ ժամանակ առ ժամանակ հատվածներ կարդալ հայոց պատմությունը գրքից, կարծում եմ դա օգուտ կտա, ինչպես գիտեք այստեղ շարադրված է հայոց պատմությունը սկսած անկախության առաջին օրվանից մինչև 2024 թվականի մարտ ամիսը։ Թույլ տվեք կարդալ այն հատվածը, որտեղ ամփոփվում են հայոց պատմության տարիները մինչև 1918 թվականը։ Ամփոփելով անկախության օրվանից մինչև 2018 թվականն ընկած 28 տարի, նշենք, որ Հայաստանի Հանրապետության 3 նախագահներն էլ եղան եւ մնացին որպես երկրի նախագահ, նախագահ մեծատառով։ Լինելով միանգամայն տարբեր մարդիկ, ունենալով իրենց մեծ ու փոքր եւ հաճախ աններելի սխալները, ամենեմ դեպս նրանցից ոչ մեկը հայրենադավ չէր եւ չդարձավ։ Ոչ մեկը հայրենավաճառ չէր եւ չդարձավ։ Ոչ մեկը օտարի կամակատար չդարձավ։ Ոչ մեկը չապրեց որպես հողատու։ Ոչ մեկը կապիտուլացիա չստորագրեց։ Ոչ մեկը չդարձավ ազգի պետության թշնամի եւ նրանցից ոչ մեկը հետագայում չապրեց ազգուրացի պիտակը ճակատին եւ ընտանիքի վրա։ Ծա մինչև 2018 թիվը։ Շնորհակալություն։